Պահատա բուրջուլած է սախեմցիպո խալխիստվիս մոզրավոբաս կիդև էրդից էուրի գամուակլդա։ Ամջերատ պարտիս ռիգեբի շուախևիս մունիցիպալիտետիս շտաբիս ուպրոսմա դատովա։ Թեմուրջումուշածեք ադացպտիլեպաս բոլո դրոս պարտիաշի գանվիթարեպուլի Կատաց ուղեղա մի վիղե դրես պարտիս դատովեմի շսախեմ, դա ձիրիթադես մի վիղե իմիս գամո, բոլոդրոյին դելի գանումթարեպուլի, պոլիտիկուրի մողլեն է բիստավովազ է, պարտիս շիգնիտ գանումթարեպուլիս Ձիրյադ միզյան ես է ամագրամ է, չեմ թանամշրոմ լեպտան, թանագունդեր լեպտան, առանայրի պրետենզի է առամաքս։